Ֆակտոր TV-ի եթերում Երևանի ժամանակով զրուցաշարն է։ Մենք հյուրընկալում ենք մայրաքաղաքի կյանքին ակտիվ մասնակցություն ունեցող արվեստի մշակույթի գործիչների եւ այս անգամ մեր հյուրն է նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյան։ Բարև ձեզ, պարոն Աղամյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու։ Ես ինձ ձեզ։ Պարոն Աղամյան, նախ ուզում եմ ձեզնից հարցնել, արդյոք այսօրվա նկարիչների գործերի մեջ կա արծարծվում է Երևանյան թեման, ակտիվ է այդ թեման այսօր, թե ոչ։ Ամեն ինչ համեմատության մեջ է, քանի որ հարցրեցիք այսօր, ժողովրդաբար պետք է ասեմ ոչ։ Կար ժամանակներ, երևի 15-20-30 կամ ավելի տարիներ առաջ, մեր նկարիչները շատ ավելի էին ուշադրություն դարձնում քաղաքին եւ քաղաքային ոչ միայն պեյզաժին, այլեւ քաղաքային իրավիճակներին, չորդերվարկներ եւ կոմպոզիցիոն աշխատանքներ, որտեղ քաղաքը առկա էր իր ներկայությամբ։ Ես նույնպես ունեմ որոշ ստեղծագործություններ, մեծածավալ կտավներ։ Այսօր մի քիչ փոխվել է կարծես, չգիտեմ ինչու, կամ ուսը գիտի, բայց դա երկար պատմություն է։ Այնպես որ ավելի պակաս է։ Իսկ օրինակ տեսնում եք անդրադարձեր այսօրվա իրադարձություններին։ Օրինակ կարևոր երկրի համար կարևոր իրադարձություններին, օրինակ, չգիտեմ, Էլեկտրիկ Երևան, ՊՊՑ գնդի գրավում, այսպես շրջադարձային ինչ։ Ձեր հարցը շատ տեղին է։ Ես կողմնակից եմ, որ կերպարվեստը ակտիվ մասնակցություն ունենա իր գործունեությամբ, իր արձագանքով երկրում իրավիճակին եւ հարցերին։ Նույնպես պետք է ասեմ դժբախտաբար, որը շատ ավելի քիչ է հանդիպում հիմա։ Հետաքրքիր է, ինչպես է ստացվել, որ 1998-ից, եթե չեմ սխալվում, զբաղեցնում եք նկարիչների միության նախագահի պաշտոնը, այո, դա բավական երկար ժամանակահատված է եւ կարծես թե ձեզ հաջողվում է մնալ այդ պաշտոնում, ասում են, որ կարճաց եք այդ պաշտոնից, ինչ կասեք։ Ես չգիտեմ ինչ են ասում, բայց ես ընտրվում եմ։ Կարճերը գիտեք, երկարակեցության գաղտնիք, այսպես ասած։ Գիտեք, դժվարանում եմ ասել, դա պետք է հարցնեք ուրիշներից։ Մենք կանում ենք համագումար, համագումարի ժամանակ լինում են բաց հակ վարգություններ, բայց բոլոր հաշվարկները կատարվում են բոլորի ներկայությամբ եւ վերջի տարիներին ես միշտ ունեցել եմ ոչ պակաս կան 80% ձայների։ Դա ինձ ոգևորում է եւ ոչ թե կարճում եմ, այլ շարունակում եմ։ Այսինքն ամենայն դեպս դուք չեք ձգտում այդ պաշտոնին, ձեզ ընտրում են։ Եթե չձգտես, քեզ չեն ընտրի։ Հիմա կերս կլի, որ ասեմ, չէ, ես չէի ուզում, բայց ինձ ընտրեցին, այդպեսի բան չկա։ Դա կերս կլիներ, այդպես ասել, իհարկե ես ցանկություն ունեմ աշխատելու, եւ ոչ միայն ես, այլ ուրիշներն էլ կային տեխնատուրներ, բայց ինձ են ընտրել։ Կան նաեւ ծերանձի միության շուրջ պատտվող այլ խոսակցությունները եւս։ Մասնավորապես հիշում եմ, որ նկարիչներից մեկը, միության անդամ նկարիչներից մեկը, հարցազրույցներից մեկի ժամանակ ինձ հետ զրույցում նշել էր, որ ամենակարևոր միջոցառումներին, ցուցահանդեսներին օրինակ, թե ո՞ր կտավները, ո՞ր նկարիչները պետք է մասնակցեն, ընտրում է այն հանձնաժողովը, որը նրա խոսքով ձևական բնույթ է կրում, եւ ընտրվում են այն նկարիչների կտավները, որոնք պատրաստ են ձեզ հետ այսպես ասած գործարքի մեջ մտնել։ Ինչպիսի գործարք, նախ հարցնեիք իրեն, ինչպիսի գործարք։ Այո, խոսքը այն մասին է, որ երբ որ օրինակ նախարարությունից կամ այլ մեքենաներ, որոնք գալիս են եւ գնում են կտավները, այդ գումարը նրա խոսքով բաժանվում է ձեր մեջ եւ առուցի բաժինը հենց ձեզ է հասնում։ Այսինքն այն նկարիչների գործերն են կընտրում, որոնք պատրաստ են այս գործարքին, իսկ որոնք որ համաձայն չեն, չեք ընտրում։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք։ Մի անգամից ասեմ, որ հերուրանք ես, եւ կեղծիկ եւ սուտ, եւ ասեմ ինչու։ Նախ հանձնաժողովը ես չեմ ընտրում, հանձնաժողովը ընտրել է համագումարը։ Հանձնաժողովի անդամներ հանդիսանում են բաժանմունքների վարիչները։ Մենք ունենք բաժանմունքներ՝ գեղանկար, քանդակ, գրաֆիկա, դեկորատիվ արվեստ եւ արվեստաբանական։ Այդ հանձնաժողովները ընտրել է համագումարը, ոչ թե ես եմ ընտրել, այսինքն այդ հանձնաժողովը ես չեմ նշանակում, դա ընտրվում է համագումարի կողմից։ Հակ վերագության միջոցով ես չեմ մասնակցում։ Ես ունեմ մի ձայներ այդ ժամանակ։ Երկրորդը, դուք ասացիք մշակույթի նախարարություն եւ մեքենաներ։ Հենց որ նշեցիք, որ ես երկար տարիներ միության նախագահ եմ, չէ՞։ Չի եղել նման դեպք գոնե մեկ անգամ։ Գոնե մեկ անգամ, եթե մենք հնարություն ունենայինք մշակույթի նախարարությունից կամ մեքենաներից գումար ունենալ եւ ինչ որ նկար գնել, ձեր ասացի մեջ կհնչեր գուցե կասկածներ, բայց եթե այդպես բան չի եղել։ Համենայն դեպս գալիս են, չէ՞, ցուցանդեսային մարդիկ, որոնք գումար են տալիս եւ գնում են։ Չի լինում այդպեսի բան։ Մենք նկարիչների միության ցուցասրահներում նկար չենք վաճառում։ Հետո է վաճառքը տեղի ունենում, նկատի ունենում։ Բնականաբար հենց այդտեղ տեղի չի ունենում, բայց
այդ միջոցառման շրջանակներից դուրս տեղի են ունենում։ Ո՞վ ասեց։ Չի լինում նման բան։ Եթե դուք խոսում եք մեր ցուցանձերի մասին, մեր ցուցանձերը վաճառքի չեն։ Եթե ինչ-որ մի նկարչին ինչ-որ մեկը մոտենա եւ նկար գնի, դա մենք չենք իմանա։ Բայց ես հիշում եմ նաեւ, որ օրինակ մեկ այլ նկարիչ նշում էր, որ օրինակ արվեստաբանները այն մարդկանց պոտենցիալ գնորդների ականջին փսփսում են, թե ում նկարը գնեն եւ ումը ոչ։ Ինչ-որ մի որ տես պոտենցիալ գնորդներ լիներ, չկան պոտենցիալ գնորդներ։ Այս 10-ականի տարի ինչ միության նախագահ եմ, մեր միությունից որևիցե նկար չի վաճառվել իմ իմացիամբ։ Ցուցանձերից նկարներ չեն վաճառվում։ Դժբախտաբար։ Մենք տարեկան ունենում ենք 40-ից 50 ցուցանձ։ Ցուցանձերից նկար չի վաճառվում, կամ եթե վաճառվում է, նորից եմ ուզում կրկնել։ Մենք չենք իմանում։ Եթե ինչ-որ մեկը եկավ նկարչից հետ պայմանավորվեց եւ նկար գնեց, մենք չգիտենք։ Եթե ինչ-որ մի արվեստաբան մեկին խորհուրդ տվեց, նույնպես դա միության գործունեությունից դուրս է։ Իմ անհատական գործունեությունից եւս։ Ինի ջարդից ասեմ, մի փոքր որպեսի ամեն ինչ ճիշտ լինի։ Արդեն քանի տարի է, տարին մեկ անգամ լինում է մրցանակաբաշխություն, որը կազմակերպում է Ռուսաստանի հայերի միությունը եւ համաշխարհային հայկական կոնգրեսը, որը ոչ միայն նկարիչների համար, այլեւ գրողների, կոմպոզիտորների, բոլորի համար մրցանակաբաշխություն է կազմակերպում, դա լինում է, ուրիշ ոչինչ։ Այս տարի նույնպես եղավ եւ 9 թե 8 հոգի ստացան մրցանակներ։ Ես չեմ ստացել։ Իսկ այդ մրցանակները գումարի տեսքով են լինում։ Գումարի տեսքով են լինում։ Նույնը ստանում է եւ ասում եմ գրողներին, եւ կոմպոզիտորներին, եւ ժորնալիստներին։ Մոտավորապես նույն գումարները բոլորին։ Պարոն Աղամյան, ինձ մի հարց է հետաքրում, նաեւ որպես լրագրող։ Ինչու նկարիչների միությունը կայք չունի։ Ինչն է խնդիրը։ Կայք մենք երկու անգամ ունեցել ենք, ոչ չեն կարողացել պահել։ Դա մեր ֆինանսների հետ է կապված, արդյոք։ Դա ֆինանսների հետ առանձնապես կապված չէ։ Չէ, կախված է, մի ֆինանսների հետ կապված է։ Ես շատ կուզենա, որ նորից ունենեմ, այ հենց հիմա իմ ընկերները ինձ օգնել նորից կայք ստեղծենք։ Կայք ստեղծելը հեշտ է։ Կայքը պահելը, մենք ունենք մոտ 1000 նկարիչ ասացի։ Ամեն մեկի ինֆորմացիան պետք է գցես, միշտ թարմացնես, դա մեծ աշխատանք է եւ դրա համար պետք է գոնե շտատով 1-2 հոգի ունենաս։ 1 հոգի թե գուզ, որը մենք չունենք։ Մեր բյուջեն չի հերիք, որ դա առանձին մեկին պահենք։ Մենք կարողացանք երկու անգամ կայք ունենալ, բայց շարունակությունը չեղավ։ Ոչ թե միայն այն գումարները, որ ամեն տարի պետք է կայք ունենալ, դա ինչ-որ հնարավոր է, բայց մեկին պահելով աշխատավարձով պահել մենք չկարողացանք։ Մշակույթի նախարարությանը դիմել ենք դեռ 2 տարի առաջ եւ նրանք օգնեցին մեզ կայք ստեղծելու process-ում, իսկ հետո ոչ։ Բազում արվեստագետներ, նկարիչներ ինձ պատմում են, որ նկարիչների միությունը նախկինում ունեցել է կոմբինատներ։ 3 ահռելի կոմբինատի մասին են խոսում, որոնք այսօր չկան փաստացի։ Ինչն է խնդիրը, ինչ եղան այդ կոմբինատները։ Մեկ օրինակ Կոմիտասի շուկայի ուղում էր, եթե չեմ սխալվում, Գեղարվեստի կոմբինատը ամենամեծ կոմբինատներից մեկն էր։ Ինչ եղան, արդյոք դրանք օտարվեցին, եւ ով իրավունք ուներ օտարել այս կոմբինատները։ Սա շատ ցավոտ հարց է, եւ երբ որ ես եմ խոսում, ստացվի ոնց որ ես վատաբան եմ իմ նախորդներին, բայց հարցը տվել եք, ես ստիպված եմ պատասխանելու։ Հայաստանի նկարիչների միությունը շատ հարուստ կազմակերպություն էր եւ ուներ Գեորգի ֆոնդ։ Գեորգի ֆոնդը ապահովում էր նկարիչներին ամեն ինչով՝ եւ աշխատանքով, եւ պատվերներով, եւ ցուցանձերից նկար առնելով, եւ արվեստանոցներ տալով, եւ ուղևորություններով եւ այլն։ Գեորգի ֆոնդը 92 թվականին այն ժամանակ ռեկավարացիոնը որոշեց հլուզել, վերացնել եւ ամբողջ ունեցվածքը դալ նկարիչների միությանը, որը արդեն այնքան ճիշտ չէր։ Հետո եւ նկարիչների միությունը դարձավ դեր ձեր ասած 3 կոմբինատների, այստեղ մի քիչ այն կոմ կա, Գեորգի սալոն կար, դուք երիտասարդ եք, չեք հիշի երևի, բայց ձեր ծնողների հարցրեք, Գեորգի սալոնի մասին ձեզ կասեն։ Ունենք Գեորգի սալոններ, խանութներ Երևանում 4 հատ, եւ Գյումրիում ունենք, եւ Վանաձորում, եւ Գորիսում կար։ Իսկ այդ կոմբինատները հսկա գործարաններ էին։ Հիմա ինչպես եղավ դա։ Եվ ունենք մի մեծ շենք, որը ներմեր նկարիչների միության կողքի շենքն է, մեր եւ Կինոմոսկվայի արանքում, որը կառուցվել էր նկարիչների միության Գեորգի ֆոնդի փողերով, եւ նա պետք է միանար մեր շենքին, որը 2 անգամ ավելի մեծ էր, քան մեր շենքը։ Ու պատկերացրեք, ինչ պիտի հարստություն։ Բամբասանք թող չթվա կամ հերուրանք թող չթվա, բայց իմ նախորդները դա ամբողջ կոտարեցին։ Այդ թվում եւ այն մեր միությունը, որ մտնում եք, աչքումից մի հատ սրճարան կա հիմա, այո, հիշում եք այդ սրճարանը, այդ սրճարանը նույնպես, որպես ասեմ, ինչպեսի անօրինակ գործեր է եղել, նույնպես սրճարանը վաճառվել է $700 ընդամենը։
այն շենքը, որ ասում եմ, մեր շենքից ավելի մեծ էր, նկարիչների միությունը ստացել են ընդամենը $20,000 1996 թվականին։ Կոմբինատները նույնպես չկան, մնացել է մի կոմբինատ, Քանդայի կոմբինատն է։ Այսինքն այն պահին, որ ես դարձա նկարիչների միության նախագահ, մեր ունեցվածքի մոտ 80%-ը հուշիացվել էր։ Օտարված։ Հուշիացվել էր անօրեն ձևով։ Ո՞վ է սրա պատասխանատուն։ Պատասխանատունը այն ժամանակվա նկարիչների միության ղեկավարությունն է։ Դրանցից վերջինը դատվեց, որտեղ այդ շենքի առուվաճարկի ժամանակ կաշարքի վրա բռնվեց, բայց իրան կարողացան ազատել ընդամենը 3 տարի ստացավ պայմանական այն դեպքում, որ 8 տարի իրեն հասնում էր։ Բայց մենք կորցրեցինք մեր ամբողջ ունեցվածքը։ Եվ հիմա մենք շատ տեսեք չենք կարողանում կարգ պահել։ Պարոն Աղամյան, այսինքն նկարիչների միության համագումարը ձևական բնույթ է կրում, որոշիչ դեր չունի։ Չէ՞ որ համագումարի թույլտվությամբ միայն կարող են նման գործարքել։ Այո, ճիշտ եք ասում։ Ուրեմն համագումարի անդամները համագործակցել են։ Ոչ։ Սա հենց ապօրինություն է դրա մեջ, որ 90-ականների սկզբին եւ կեսերին, երբ որ օտարվեց այդ խանութները, կոմբինատները եւ այլն, այդ ժամանակ վարչությունը ինքնուրույն որոշել է առանց համագումարի հավաքել։ Իսկ դա կոպիտ խախտում է արդեն։ Բայց արվել է, հաստատ։ Ես հենց դարձա միության նախագահ, նոր իմացանք ինչ քուսի կորուստներ ունենք, գրեթե չգիտեինք։ Եվ փորձեցի դադարանի միջոցով այս ամեն ինչը հետ վերել, մոտ 3 տարի դադարանների մեջ էինք, ես հասանք մինչև երկրորդ տացյան, բայց ամեն դեպքում միշտ պարտվեցինք, որտեղ մեր հակառակորդները շատ հզոր էին գումարով։ Այսինքն անհատների ձեռքով նկարիչների միության մի մասը և զգալի մասը կորցրեցիք։ Այո։ Տարածք կորցրեցիք, կոմբինատներ կորցրեցիք, սալոն կորցրեցիք։ Սալոնը կորցրեցիք, այո։ Դժբախտաբար եղել է այս բանը։ Ես անկեղծ ասած չէի ցանկանաց մասին խոսել, որտեղ սա մեր ամոթն է։ Սրանից մի 10 տարի առաջ շատ խոսեցինք, երբ որ դատական պրոցեսներ էր, անդադ փորձում էինք հանրությանել բան, բայց հիմա մի քիչ ավելորդ է։ Պարոն Աղամյան, այսօր մենք կարող ենք այս կորցրած տարածքներից, սալոններից կամ չգիտեմ, կոմբինատներից որևէ մեկը գոնե վերականգնել։ Տեսեք, իսկ կա որ ինչ որ բան կփոխվի։ Նա տեսեք, այն սալոնը, որի մասին հենց խոսում էինք, այս մեր դիմացում շենքն է, եւ այդ շենքի տակի ամբողջ տարածքը, որտեղ հիմա 6-7 հատ խանութ է։ Այդ ամբողջ տարածքը մեր սեփականությունն էր։ Դա չկա, ով կվերադարձի, այնտեղ 6-7 հատ տեր կա եւ վաղուց արդեն անցել է։ Սա 96-97 թվականների մասին եմ խոսում։ Շատ կուզենայի վերադառնալ, բայց դժբախտաբար ոչ։ Շնորհակալ եմ պարոն Աղամյան մեր հրավեր ընդունելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում Երևանի ժամանակով զրուցաշարներ կհանդիպենք։